da hängst du schon. Nein, aber dann komm ich das ist gesagt. Aber ja, sehr gut. Ջան, այսօրվա միջոցառումը այդպես է, այնպես օգտվելով առիթի ոչ աշխատանքային օրը, այդ առավոտյան որոշեցինք պարոն Պապիկյանի հետ մեր շտաբներով անցնենք, տեսնենք, ծանոթանանք, խոսենք, երկու բառ փոխանակենք։ Ես նախ էլի ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորին, որ այսպես ամուր կանգնացեք, որովհետև գիտեմ, թե ընթացքում ինչպիսի քարճարանքների և փորձությունների միջով եք անցել, որովհետև այն նեգատիվը և այն աղբը, որ ուղված է այս կառավարությանը, դա ամենօրյա շփումներում հաստատ դուք որպես համագիր, որպես կուսակցական, որպես քաղաքացի ձեր վրա զգացել եք, և այն, որ դուք այս ամեն ինչի միջով անցել եք և կանգուն եք մնացել, շատ բանի մասին է վկայում, և ես ուզում եմ ձեզ դրա համար շնորհակալություն հայտնել, բայց նաև ուզում եմ հետևյալը ասեմ, որ նույնիսկ ամենածանր պահերին ես գիտեմ, որ դուք ներսում իմացել եք, նույնիսկ եթե այդ պահին ինչ-որ տեղեկատվություն չեք ունեցել, նույնիսկ եթե բանավեճի մեջ փաստարկ չեք ունեցել, դուք իմացել եք, որ այսօր Հայաստանում կա մի կառավարություն, որը չի գնա սեփական երկրի շահերի դեմ, որը այո, շատ փորձություններ, դաժան ըստ էության մենք որ նայում ենք, մեկ-մեկ քննարկում ենք, ասում ենք, մարդ պետք է բան ունենա, էլի ճակատագիր ունենա, բախտ ունենա, հենց այս ժամանակաշրջանում, հենց այս աշխարհակաղակական միջավայրում, հենց այս պայմաններում ստանձնել Հայաստանի Հանրապետության կառավարման ղեկը, և ինչ որ, հիմա գիտեք ինչ, շատ հետաքրքիր բան կա, իրականում բանավեճ կա, որ ոմանք փորձում են ցույց տալ, որ այդ մենք ենք այդ ամեն ինչը ստեղծել, բայց իրականությունն է նա, որ այդ մենք եկել ենք և իշխանությունը ստանձնել ենք այն եզրագծին, որտեղ այդ ամեն ինչը արդեն սկսվել էր և թափանիվը պտտվում էր, և էլի ասում եմ, սա ոչ թե բանա, մեկնաբանությունը, էլի եկեք գնանք վերադառնանք 2018 թիվ, տեսնենք ինչ էր հայտարարում Սերժ Սարգսյանը որպես վարչապետի տեղնակու ազգային ժողովի ամբիոնից, հա մեզ ասում են ձախողել են բանակցային գործընթացը, 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանն ասում էր բանակցային գործընթացը կանգնած է և բան չի ներշնչում, լավատեսություն չի ներշնչում, որովհետև Ադրբեջանի ակնկալիքները բանակցային գործընթացի ան իրատեսական են և ան ընդունելի մեզ համար։ Հիմա դուք բանակցային գործընթացը բերել հասրել եք մի կետի, որտեղ քաջալերել և ոգևորել եք Ադրբեջանի, ունենալ ան իրատեսական և ան ընդունելի պահանջներ բանակցային գործընթացում։ Եվ սա ասելով եկել եք մեզ ասում, ասում եք նոր կառավարությունը բանակցային գործընթացը ձախողեց։ Հետևաբար ձեզ ասածը այն է, որ մենք պետք է ընդունեինք Ադրբեջանի անընդունելի պահանջները, իսկ որոնք էին այդ անընդունելի պահանջները, էլի այս թեմայով գնացի, բայց ես կանդրադառնամ Դավթաշենում խոստացած թեմային, որոնք էին այդ անընդունելի պահանջները, Սերժ Սարգսյանը ինքն է ասել, որ մենք ասում էինք 16 թվականի, արդեն ենք մեջբերել եմ այդ հարցազրույցները, ամսաթվեր են ընդգրիշում,
16 թվականի, թե 17 թվականի նոյեմբերի 16-ին, թե էական չի լավ։ Ասում եմ, մենք ասում ենք 7 շրջանները տալիս ենք, դուրս ենք գալիս, բայց Ադրբեջանը ամեն անգամ դնում է նորանոր պահանջներ։ Այսինքն բանակցային գործընթացը բերել եք ընկետին, փոխանցել եք նոր կառավարությանը, որտեղ հայկական կողմի դիրքորոշումն ենա, որ 7 շրջանը տալիս ենք Ադրբեջանին, ասում է, չէ, չեմ ուզում 7 շրջանները, ավելին պետք է տալ։ Գալիս են ասում են բանակցությունները ձախողեց։ Այսինքն տրամաբանություն պետք է ունեն, թե չէ։ Հետո ասում են պատերազմ սկսեց, պատերազմ հրահրեց։ Սերժ Սարգսյանը 2017 թվականի էլի որպես վարչապետի թեկնածու հանդես գալով ազգային ժողովի անդամից ասում է, այլևս շատ երկար ժամանակ չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը ուխտադրուժի վերջը ռազմական ճանապարհով չլուծի հարցը։ Ինքը արձանագրում է բանակցային գործընթացի ձախողումը եւ պատերազմի մեկնարկը, որը 2016 թվականի նստեյության մեկնարկել է։ Մեզ մեղադրում են բանակցային գործընթացը ձախողելու, պատերազմ սկսելու մեջ։ Եվ ես նկատի ունեմ հետևյալն է, այսօր Դավթաշենում ստեղծված հանդիպման ժամանակ ասում են նաև ընտրությունների մասին է պետք խոսալ։ Այսօր ասում են բան, հայտարարություններն անում շատ ուժեղ, շատ այնքան ժողովուրդ, այնքան խորացեք հլարվող, գիտեք ինչ, ես մեր հանրությանը բոլորի խորհուրդ եմ տալիս, հարցազրույցները բան ո՞նց է, որ մենք լսում ենք, այդ մի անգամ լսում ենք, եղավ ու գնում ենք մեր գործերով ենք զբաղվում, ինչ-որ տպավորություններ տակ։ Ես խորհուրդ եմ տալիս վերադառնալ։ Վերադառնալ մի հատ էլ լսել, մի հատ էլ զուտ բանի ասվածի, բացի տեքստից նաև ենթատեքստը և խորքը, ջանա, խորքը հասկանալու համար։ Ասում են, այս իշխանությունը ընտրությունները կեղծելու բարոյական ռեսուրս չունի։ Մի ռոպե, եկեք մենք հասկանանք, այս ամենամեծ գնահատականն է մեր իշխանությանը, որովհետև ասում է, սրանք որ մեր նման անբարոյական չեն, որ ընտրություն կերծեն։ Ճիշտ է ասում մարդը, կողմնակիցներն էլ տարածում են, այս իշխանությունը չունի բարոյական ռեսուրս ընտրությունը։ Հա, ասում են, որ այս իշխանությունը անբարոյական չի, ոնց կարա այս իշխանությունը, մեր նման չի։ Ասում է, այդ թարգմանաբար նշանակում է, այս իշխանությունը հո մեր նման անբարոյական չի, որ բան անեն, տանեն յաշիկները փոխեն, չգիտեմ լցոնում անեն, այո, մենք որտե՞ղ այս իշխանությունը, ա, ընտրություններ կեղծելու բարոյական ռեսուրս չունի, որովհետև այս իշխանության բարոյականության մեջ ընտրություն կեղծելը չի մտնում, և այս իշխանությունը ընտրություն կեղծելու կարիք չունի, որ մի պարզ պատճառով, որտեղ մեզ ասում են կարճած են իշխանությանը, կարճած են, եկ կարճած ենք, մենք չենք նախաձեռնել այս արտահերտ ընտրությունները, ինչ դուք ձեր բանով հեղափոխություն էիք անելու, ամեիք 7 ամիս ոչ մեկ, ոչ դեմներ, ոչ մի ըստեյության արգելք չի անեիք, բայց եթե մենք իշխանությանը կարճած ենք, ինչ ենք ընտրություններ նշանակել։ Մենք նշանակել ենք, որտեղ մենք ընտրություն կեղծելու բարոյական ռեսուրս չունենք և ընտրություն կեղծելու կարիք չունենք, որտեղ մենք եկել ենք, մեր իշխանության իմաստը էսա, որ ժողովուրդը պետք է լինի իշխանության, և ոչ թե մենք, և մենք ընտրություններին մասնակցում ենք ժողովրդին այդ հաղթելու շանսը տալու համար, թող ժողովուրդը որոշի, թող ժողովուրդը որոշի, որ ում ուզում ընտրի, ում ընտրի, մեզ համար օրենք է։ Եվ երբ որ ասում ենք, որ ժողովուրդը հաղթելու, նկատի չունենք միայն այն տարբերակը, որ մենք ընտրվենք, ով էլ ընտրվի, ընտրությունները չեն կեղծվելու։ Ես էլ եմ կարծում, որ մենք ենք ընտրվելու, ես չեմ էլ կասկածում, որ մենք ենք ընտրվելու, բայց ես ուզում եմ ուրիշ բան ասեմ, մենք ընտրությունները չենք կեղծում նրա համար, որովհետև գիտենք մենք ենք ընտրվելու, այլ մենք հետ չընտրվենք, մենք չենք կեղծել ընտրությունները, ժողովուրդ ջան, ոչ մի տենց պարագա չկա, որ մենք կեղծենք ընտրությունները, չկա տենց բան։ Բայց նախկիններն էլ չեն ընտրվել։ Դե դարձին, ես էդ եմ ասում, մենք եկել ենք, որ ժողովրդին իշխանությունը ապահովենք, և ես մեր բոլոր կողմնակիցներին կոչ եմ անում,
Եկեք դուրս գանք մեր պատճաններից։ Ինձնից սկսած։ Որտեղ ասենք էս ըստ էության հա մի մոմենտ դուրս եկեք մարզերում հանդիպում էի հանդիպումների ունենում, բայց մայիսի 12-ի, ճիշտ ասած մայիսի 12-ից ենք որոշել, որ հանդիպումներ անենք այսպես Երևան քաղաքում, բայց իրադարձությունների պատճառով տեղի չունեցավ։ Բայց ինչու ենք այսօր մենք որոշել, որ ձեզ հետ հանդիպենք, որտեղ միջև 3 այնուամենայնիվ մենք չենք գտնում այն ճիշտ բանաձևը, որով մենք կարող ենք ազնիվ հպարտ հստակ գալ ժողովրդի առաջ կանգնել եւ ասել, ժողովուրդ, մենք այս հարցը լուծելու ենք հետեւյալ կերպ։ Եվ մենք այսօր նաեւ Գեղարքունիքի մարզ այցելության արդյունքներով, նաեւ մեր զինվորականների հետ խորհրդակցելով, մենք եկանք այդ բանաձևը 3 հրապարակեցինք։ Եվ այդ բանաձևի մեջ էլի եմ ասում, ոչ մի մենք փորձում ենք անդադ ներկայացնել դավադիր։ Մենք գաղտնի պայմանավորվել ենք, ինչ ենք արել։ Ժողովրդ, մենք ոչ մեկի հետ ոչ մի գաղտնի բան չենք պայմանավորվել։ Ոչ մի գաղտնի բան չենք պայմանավորվել։ Եթե պայմանավորված լինենք, այս ամեն ինչը չեր լինի։ Մենք ամեն ինչ ինչ արել ենք հրապարակային, նույնիսկ սխալն ենք մենք հրապարակային անում։ Եկեք ճիշտ հասկանանք իրար։ Նույնիսկ սխալը մենք մեր նույնիսկ սխալը չենք թաքցնում։ Բայց բոլոր այն դավադրությունները, որ մեզ վերադրվում են, դրանք կեղծիք են։ Եվ մենք այսօր պարզ հստակ ասում ենք, որ մենք սահմանային իրազգության հետ կապված այո ունենք բանաձև, եւ այդ բանաձևը առաջարկում ենք միջազգային հանրությանը եւ Ադրբեջանին։ Այդ պատերազմի առաջին կետը հետեւյալն է, որ պատերազմի վերսկսումը մենք պետքա բացառենք եւ պետքա լուծենք խաղաղ ճանապարհով։ Ընդ որում դա տեղի ա ունեցել Ադրբեջանի նաև հայտարարությունների վրա հիմնվելով, որովհետև մեր գնահատականը ուրիշ է եղել եւ ուրիշ է, իրենք ասում են, չէ, դուք այդ գնահատականի մեջ սխալվում եք։ Մենք ասում ենք, որ ձեր նպատակը պատերազմ հրահրելն է, իրենք ասում են, չէ, ի՞նչ եք ասում, սա սահմանի հետ կապված, հեսա մենք քարտեզ ունենք, որ գիծը սենց է անցնում, մենք էլ քարտեզ ունենք, որ գիծը սենց է անցնում։ Եվ հետեւաբար, եթե սահմանի մեջ է հարցը, շատ լավ, ուրեմն եկեք երկուստեք հայելային զորքերը հետ քաշենք սահմանային գծից, տանենք մշտական տեղակայման վայրեր, թողան միջազգային դիտորդներ Ռուսաստանից կամ ԵԱԿ-ի խմբի համանախագահությունից, համանախագահ երկրներից կանգնեն այդ կետերում։ Այսինքն մենք արձանագրենք, իրանք կանգնեն տեսնելու, որ զորքերը երկու կողմից չեն մտնելու, եւ մենք սկսենք տեսնենք քարտեզներով նայենք սահմանը որտեղով անցնում։ Ընդ որում համենակապես սպասենք, պիտի գա, որովհետև ինչու, իսկ ինչու պիտի մերժեն այս առաջարկը, ինչն է վատը այս առաջարկի մեջ։ Մերժելու համար պետք է նաև ասել, թե ինչն է վատը, ինչն է խնդիրը։ Չկա ոչ մի խնդիր։ Եվ հետևաբար ուզում եմ ասել, որ պետք չի էստեղ էլ դավադրությունների մեջ ասում են, վայ Ղարաբաղի, հիմա էլ Ղարաբաղի հարց հետ են կապվում։ Սահմանների դեմարկացիան էլի եմ ասում, Սև լճի հատվածում մեր սահմանը որտեղով անցնում, դա ի՞նչ կապ ունի Ղարաբաղի հարցի հետ։ Ղարաբաղի հարցը այլ հարց է, եւ Ղարաբաղի հարցի լուծման բանաձևը վերահաստատել են ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները վերջերս իրենց տարածած 3 հայտարարությունների մեջ։ Եվ ես ուզում եմ ասել, որ կամի հետեւյալը, մեզ ուղված բոլոր դավադիր մեղադրանքները, դրանք պարզ սուտ են ուղղակի։ Ամենաթարմ դեպքը, տեսակ, ես գիտեմ ինչքան եք դուք ալեկոծվել։ Ես գիտեմ, էլի գիտեմ ինչքան է շատերի ճնշում բարձացել, շատերը ուրիշների սենց հարցակումներին են ենթարկվել, թե ես ինչ եք անում, ինչ եք անում։ Այդ փաստաթուղթը հրապարակվեց, առաջի տողերը բացել, մնացածը փակել։ Ժողովուրդ ջան, վերցրեք, գնացեք դուք ձեզ համար, կարդացեք, ինչ է գրածել, դուք ձեզ համար։ Լավ, մի հատ էլ օբյեկտիվ մասնակից հրավիրեք, ասեցիք, ես գրածի մեջ բան կա, թե չկա։ Ասում են, չէ, Հայաստանի սահմանի դեմարկացիա պետք չի։ Դա ամենամեծ վրիպումն է, ոնց կարելի է տենց բան անել։ Այդ նույնն է, այսօր պետական սահմանը միջազգայինորեն ճանաչված, նույնն է, թե միջնադարում Փարիզն էր, ոնց որ ասեին, Փարիզ պետք չի, մեր ամրոցին Փարիզ պետք չի, որովհետև այդ Փարիզը շատ կայուն պաշտպանություն ա նաև, ոչ երաշխիք։ Այսօր աշխարհում անվտանգության երաշխիք չկա, սիրելի հայրենակիցներ։ Մենք տեսնում ենք նույնիսկ այնպիսի հզոր պետությունները, ինչպիսին Ռուսաստանն են, ինչպիսին Միացյալ Նահանգները, անվտանգության ինչ մարտահրավերների առաջ են կանգնած,
100% երաշխիք անվտանգության ոչ մի տեղ գոյություն չունի։ Բայց մենք գնում ենք այս ճանապարհով։ Եվ մենք գնում ենք ուրիշ հարց ենք դնում։ Մենք այսօր տեսնում ենք, որ այո, այսօր այս պայքարի բովանդակությունը իրականում կապ ունի այո Ղարաբաղյան շարժման հետ, որովհետև այսօրվա պայքարը նույնպիսի պայքար է հանուն ինքնիշխանության, հանուն պետականության, հանուն անկախության, հանուն քաղաքացիության։ Եվ այս պայքարի դիրքերը մենք չենք կարող լքել, չենք կարող ուղղակի լքել, բացառված է, մենք փախնող չենք, մենք նույնիսկ կախաղանից չենք փախնի։ Չէ, ես ասում եմ, որ եթե, գիտեք ինչ եմ վստահ ասում, որտեղ գիտեմ, որ ոչ մի մարդասպան չի գասի, ես պատրաստ եմ կանգնել դատաստանի առաջ։ Ես գիտեմ, որ մենք բոլոր են բաներում, ինչում մեզ մեղադրում են, այսպես ասած մահացու մեղքերում, սա չի նշանակում, որ մենք անթերի ենք, մենք ընդհանրապես մեղք չունենք, բայց ես խոսում եմ այն մեղքերի մասին, որը անհամատեղելի է քաղաքացի հայրենիքի զավակ լինելու հետ։ Մենք գիտենք, որ այդ բոլոր մեղքերում որը մեկը մեր մեղավորությունը չի կարող հիմնավորել, ապացուցել։ Եվ դուք նաև համոզված են, որ կամ ինչ է կանգնած մնացել, որովհետև ներքուստ դա իմացել եք, եթե նույնիսկ կոնկրետ փաստարկներ չեք իմացել։ Եվ այս արժեքն է, որ մեզ միավորում է։ Ուրիշ որևէ բան, փողի վրա հիմնված լներ, բիզնեսի վրա հիմնված լներ, չգիտեմ, կոմպրոմատների վրա հիմնված լներ, ուրիշ որևէ պարագայում դա չէր դիմանա։ Մենակ արժեքների վրա հիմնված հարաբերությունը կարող էր դիմանալ։ Չգիտեմ, ինչ անհեթեթություններ են գրում են, որ բանա վարչապետը բաների կոմպրոմատների դոսիեները հավաքել, բանի իմ քայլը խմբակցության պատգամավորների վրա, որպեսզի չփլուզի։ Ենթակառակը նրանք, ում վրա դոսիե կարող են լինել, շատ լավ է թողեցին դուրս եկան։ Մենք դոսիեով աշխատող չենք, մեր հարաբերությունը արժեքի վրա է, մեր հարաբերությունը գաղափարի վրա, մեր հարաբերությունը նպատակի վրա, մեր հարաբերությունը ապագայի վրա է։ Այսօր ասում են, հա, բան են անում, ապագա կա, այո, ապագա կա, մի պայմանով, որ ապագան չի ընկնում երկնքից, ապագան ամենօրյա աշխատանք ա ուզում, ամենօրյա նվիրում ա ուզում, ապագան հետևողականություն ա ուզում, ապագան ուզում ա ամրություն, ապագան ուզում ա, որ մենք չփախնենք մեր դիրքերից, մենք չենք փախնում, մենք կանգնելու ենք, ժողովրդը կորոշի, մենք իշխանություն ենք, մենք կլնենք իշխանություն, ժողովրդը կորոշի, որ մենք ընդդիմություն ենք, մենք կլնենք ընդդիմություն, մենք մի քվեաթերթիկի ձայն չենք կեղծի, բոլորը գիտեն դրա մասին, բոլորը գիտեն դրա մասին, որովհետև դա ասելով չի, դա երևում է մարդու անցած ճանապարհից, դա երևում է հայացքից, դա երևում է պատմությունից, մեր պատմությունից։ Մենք անթերթ չենք, բայց մենք այսօր գիտենք, որ մենք այսօր կանգնած ենք պետականություն ունենալու և մեր պետականությունը պաշտպանելու հրամայականի առաջ, և մենք պետք է պաշտպանենք բոլոր ընտրական ընդհակառակը, մենք պետք է պաշտպանենք և պաշտպանենք ընտրակեղծիքներից, և մենք այդ ռեսուրսը ունենք բոլոր ընտրական տեղամասերում, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունները, ներկայացուցիչները, հանձնաժողովներում լայնորեն բանարատ ներկայացված են լինել, հանձնաժողովների նախագահների, քարտուղարների մեծ մասը լինելու է քաղաքացիական պայմանագրի կուսակցություն։ Դա այդ նախկինում ընդունված ընտրական օրենսգրքով է, չմտածեք, թե մենք մեզ համար օրենքներ ենք, մենք ոչ մի բան չենք փոխել, ոնց որ նախկինում օրենք եղել է, նույն ձևով այսօր ընտրական տեղամասների ճնշող մեծամասնության հանձնաժողովի նախագահները, քարտուղարները լինելու են քաղաքացիական պայմանագրի կուսակցության ներքո, և դա լավ է ոչ միայն մեզ, այլև բոլորի համար, որտեղ դա երաշխիք է, որ ընտրությունները չեն կեղծվի։ Հիշեք, ընտրությունները կեղծվում են տեղամասերում, առանց տեղամասի արդյունքը կեղծելու հնարավոր չի ընտրություն կեղծել, և հետևաբար բոլորիս ուշադրությունը ընտրական տեղամաս է։ Հիմա ինչու պիտի մարդիկ մեզ ընտրեն։ Կենտրոնականը գումարում այն թվերը, որ իրան հաղորդում են, ինչ թվեր հաղորդեն, կենտրոնականը կգումարի և կստանա։ Հիմա իրանք էլ չեն ստանում, հիմա Excel ծրագիրն է ստանում այդ թիվը։ Ինչու պետք է քաղաքացին մեզ ընտրի։
Քաղաքացին մեզ պետք է ընտրի հետևյալ պատճառով։ Վերջին 3 տարիներին մենք հիմա մի քիչ այլ կերպ պահանջում, որ բայց փաստը փաստ է։ Սկսած բանակից, վերջացած հանրակրթությունով, այնքան բարեփոխումներ են կարել, վերջացած տնտեսությունով, այնքան բարեփոխումներ են կարել, որ եթե վերջին 30 տարում, այս վերջին 3 տարի տարվա բարեփոխումների տեմպի 1/3-ը ապահովել, մենք այսօր որակապես ուրիշ երկիր կունենանք։ Դե չեմ ասում, դե տեսեք, իրականում մեր կառավարումը, մենք մի տարի ամբողջական կառավարում ենք ունեցել։ Դա 2019 թվականն է։ Եվ հիմա գիտեք, ես նոր եմ հասկանում, փաստորեն 2019 թվականը մի տարի է, որ բոլորը հիշում են։ Բոլորը, եւ բիզնեսը, եւ քաղաքացիները, եւ բոլորը հիշում են։ 2018 թվականի մայիսին եկել ենք իշխանության կիսա, որտեղ խորհրդանական մեծամասնություն չենք ունեցել։ Միջև 2018 թվականի ավարտը պայքարել ենք խորհրդանական մեծամասնության խարդավանքների դեմ։ 19 թիվը ամբողջական է եղել, 20 թվականը սկսել ենք բարձր տեմպերով 9% տնտեսական աճով սկսել է COVID-ը։ COVID-ին հաջորդել է պատերազմը։ Պատերազմից կարող ենք խուսափել։ Այո, կարող ենք ժողովուրդ խուսափել։ Բայց պետք է իրականացնենք այն բանաձևը, որը առաջարկել էր, որի մասին բարձրաձայնել էր Սերժ Սարգսյանը։ 7 շրջանները պիտի տայինք, եւ պիտի տայինք նաեւ այն, ինչ որ ուզում էին։ Ինչ էին ուզում, Շուշի էին ուզում։ Եվ այդպես շարունակ, Ղարաբաղ էին ուզում։ Հայաստան են ուզում, հիմա էլ Հայաստան են ուզում։ Եվ մենք, բայց մենք պիտի կանգնենք եւ ասենք, որ մենք չունենք Հայաստան որևէ մեկին տալու։ Չունենք։ Եվ այստեղ ասում եմ, բայց այստեղ բոլոր հնարավորությունները կան այդ հարցը դիվանագիտական խաղաղ առանց պատերազմի լուծելու։ Եվ մենք գնալու ենք այդ ճանապարհով։ Եվ մենք, այո, նաև դրա համար մարդիկ պետք է քվեարկեն, որտեղ մեր ստրատեգիական նպատակը հետևյալն է. Հայաստանի համար բացել խաղաղ զարգացման դարաշրջան։ Սա մենք որպես նպատակ ունենք։ Եվ մենք դա է պատճառը, որ մենք հարցերը չենք թաքցնում մեր ժողովրդից։ Մենք պետք է Հայաստանի շահերին համապատասխան լուծենք այդ, ինչպես ասում են, հասցեագրենք այդ մարտահրավերները, եւ Հայաստանի համար բացենք խաղաղ զարգացման մի երկար դարաշրջան։ Երկար դարաշրջան առանց պատերազմների, որովհետեւ մեր պատմությունը ցույց է տալու, երբ որ մեր երկիրը ինքը բաց կոմունիկացիաներ ունեցող երկիրը ինքը թրիչկածև զարգանում է։ Խորթային Հայաստանը այդ բացության շնորհիվ ու պատերազմից հետո 30 տարվա ընթացքում դարձավ արդյունաբերական մի թրիչկածև զարգացող երկիր։ Այո, մեր նպատակը խաղաղ զարգացման դարաշրջանն է, եւ մենք պետք է սրա վրա կենտրոնանանք, բայց նաեւ հասկանանք, որ խաղաղությունը մենակ մեզնից կախված չէ։ Տեսնում եք ինչա կատարում։ Այո, բայց մենք պետք է գտնենք ճանապարհ։ Պետք է գտնենք ճանապարհ։ Այդ խաղաղությունը տարածաշրջանի օրակարգ դարձնելու, խաղաղ զարգացման դարաշրջանը օրակարգ դարձնելու եւ իրողություն դարձնելու մեր տարածաշրջանի եւ մեր հայրենիքի, Հայաստանի եւ Արցախի համար։ Եվ մենք պետք է ձգվենք այդ նպատակին։ Եվ այս ընտրության ամենակա, բայց պետք է արձանագրենք նաեւ, որ այս նպատակը կարող է իրագործել ինքնիշխան սուվերեն անկախ պետությունը։ Մեր պետականությունը ամենակարևոր արժեքն է, որ մենք ունենք, եւ մենք պետք է փայփայենք մեր պետականությունը։ Մենք ոնց պետք է փայփայենք մեր պետականությունը։ Առաջին հերթին որպես քաղաքացի ինքներս մեր առաջ պահանջ դնելով, հասկանում եք, մենք քաղաքացիական մեր դիրքը, տեսեք, հիմա ոչ մեկ կներեք, գուցե անհամեստ հանչում, սեփական օրինակը բերեմ, հիմա ոնց որթե ոչ մեկ չի կա անդիմությունն էլ ասում, հա դու չես թալանել, չես գողացել եւ, բայց ես ինչի՞ չեմ, օրինակ ես ինչի՞ կոռումպացված չեմ, ոչ թե նրա համար, որ մտածում եմ, վայ ինձ կբռնեն, ես կանեն, ենք անեն, կամ օրենքս են, որովհետեւ դա ինքս եմ իմ ամենամեծ դատավորը, ինքս եմ իմ ամենամեծ դատախազի, իմ ամենամեծ քննիչը։ Սա պետք լինի, օրինակ, երբ որ ասում ենք մեր պետությունը փայփայենք, առաջինը մի կարևոր բան կա։ Մենք որպես հարգ վճարող պետք է մեր բաները փոխենք։ Մեր վերաբերմունքը փոխենք։ Որովհետև հա մենք մտածում ենք, լավ, ինչ որ մի հարկ թաքցնենք, 2000 դրամ ավել տանենք մերտուն։ Այդ 2000 դրամը ժողովուրդ, մեր
բարեկեցության մեջ ոչ մի բան չի փոխվում։ Բայց եթե 2000 դրամը 2000 դրամը ձևավորումա պետական բյուջե, այդ դառնումա բոլորիս համար ճանապարհ։ Երեխաների համար դպրոց, բոլորիս համար հիվանդանոց, առողջապահություն, որովհետև անհատը մեզնից ոչ մեկ ինքը իր համար ճանապարհ չի ստեղծում։ Այդ 2000 դրամ մենք ոչ թե ուրիշին ենք տալիս, այլ մենք ինքներս մեզ ենք տալիս, որովհետև մենք չենք կարող դեպի մեր տունը տանող ճանապարհ կառուցենք, դեպի մեր գյուղ տանող ճանապարհ կառուցենք, դա մենք հավաքում ենք մի տեղ և իրար հետ կառուցում ենք, դա այդ հարկը մենք ուրիշին չենք տալիս, դա մենք մեզ ենք տալիս։ Եվ այստեղից է գալիս, սա ընդյունակարային նշանակություն ունեցող հարցը, որպես հարկ վճարող մեր դիրքորոշումը և վերաբերմունքը պետք է փոխվի։ Այստեղից է սկսում պետությունը, երբ որ կա հարկ վճարող և երբ որ կա այդ հարկերը հավաքագրող և հարկերը բաշխող և բոլորի անվտանգության և բարեկեցության համար ծախսող, սա անկյունակարային դրույթ է։ Ցավոք սրտի 30 տարի մենք այդքան էլ այս ընկալումը չենք ունեցել և նորմալ է համարվել, որ կարանք դե մի քիչ էլ հարկ չվճարենք։ Ես սա չեմ ասում որպես քննադատություն, մենք պետք է մեր անցած պատմությունը ախտորոշենք և այդ պատմության հիման վրա անենք հետևությունը։ Պարոն Վարշապետյան, ուրեմն ո՞ն մեզ դավել է ինչ պատմությունը մարդկանց է, այդպես դավել հիմա ուզ մենք ինձ ու մի կարծիք։ Իմ կարծիքը ես էլի ուզում եմ ասել, օրինակ ամենաշատը մեզ մեղադրում են այդ դատա իրավական, մեզ ամենաշատ ուված մեղադրանքներից մեկը թուլությունը։ Բայց ես էլի, ես տենց որ մեղադրանքները առնում, ես ասում եմ, չէ, այնտեղ ասի, ես ոչ մի մեղադրանք չեմ բանանում, այսպես ասած արհամարում, ես այդ բոլոր մեղադրանքները ընդունում եմ և ինձնից ավել, չէ, եղբայր, չէ, բացարձակ, ես ընդհակառակը, դուք առիթ տվեցիք, որ ես ինձ համար կարևոր է հա, այդ էլ են, չէ, ասում, որ պայմանավորված է, որ Ձոր ջան, ես բացի ձեզնից ուրիշ ոչ մեկի հետ նկատում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, բայց ո՞նց եք պատկերացնում։ Ես կներեք արտահայտության, ես չէի ուզենա, հազար անգամ ներողություն տենց ման ասեմ, բայց ես ոչ չեմ կարող Լևոն Տեր-Պետրոսյանի նման պայմից, երեք ասում է, բանով, ես ու Ռոբերտ Քոչյանը դե տենց զանգում ենք իրար, բան, չէ, էլի զանգեք, էլի զանգեք, ժողովրդյան, բայց չասկած, բայց այդ ամեն ինչը, ես կներեք, ոչ Ռոբերտ Քոչյանի, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի, ոչ Սերժ Սարգսյանի չեմ զանգում, բայց եթե զանգելու, չեմ բացառում, որ իրավիճակը լինի կամ լներ, որ զանգելու անհրաժեշտություն ուներ, բայց ես դա չի բանանի, չի թաքցնի, բայց մարդի մեկ, այդ բախում, այդ ինչ, այդ պատմություն, թող ոչ մի զոհ չպահանջվի, ավազակապետ, մոնղոլ թաթար, բայց այդ ինչ է։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, ես համաձայն եմ, մենք ուղղակի պարոն Վարդանյանն էլ էստեղ ներկայա, դա մեր թերությունն էլ է, մեր առավելությունները, մենք ասել ենք, որ վենդետա չի լինելու, և վենդետա չի եղել, բայց վենդետան արդարադատությունից ինչով է տարբերում, երբ որ կա կայացած ինստիտուտ, որը կայացնում է արդարադատություն։ Ես ձեզ հետևյալ ասեմ, ես չեմ կարծում, թող որևէ մեկը արդարությունից և արդարադատությունից փախնելու է, ոչ մեկ չի փախնելու, ժողովուրդ, բացառված է, չի փախնելու, բայց մյուսը կա, մենք ինչ որ խոստացել ենք, ես հեղափոխության հարթակից ասել եմ, վենդետա չի լինելու։ Մեր ամենամեծ ցավը և ամենամեծ պրոբլեմն է նա, որ մենք ինչ խոստացել ենք մեր պահվածքի մասով, արել ենք, որովհետև այսօր եթե ինստիտուտ չկա, պատժելը նշանակում է վենդետայի միջոցով պատժել, այդ նշանակում է ձեր առաջ ստանձնած պարտավորությունը չկատարել, բայց ես էլի եմ ասում, որ ոչ մեկ չի խուսափելու պատասխանատվությունից, բայց դրա համար մենք պետք է գնանք ինստիտուտների կայացման ճանապարհով, և մենք գնում ենք ինստիտուտների կայացման ճանապարհով։ Ուղղակի վերնետայի հարցը չէ,
Արդարադատության հարցն է, այո, այո, արդարադատության։ Դեր դրա համար ինչ եմ ասում, ասում եմ նախ քաղաքական մակարդակում մենք մեր պատյաններից դուրս ենք գալիս, մենք չպետք է փակված մնանք, այո, մենք փակված մնացել ենք շատ երկար ժամանակ, որովհետև մենք ենք առաջին հերթին մեզ մեղադրել, բա ինչ եղավ հիմա, որ մենք դուրս եկանք, որ ասեմ, որտեղ մենք մեր դատը արեցին, ես էլի կրկնվում եմ, բայց էլ եմ ուզում ասեմ, չի ինձ համար ավելի խիստ դատավոր, քան ես ինքս եմ բացառվածավոր լինի, եւ այդ բոլոր մեղադրանքները ես ընդունել եմ, բոլոր մեղադրանքները ձևակերպել եմ, եւ ինքս ինձ իմ ներքին դատարանում ինձ դատել եմ այդ բոլոր մեղադրանքներով, որովհետև ընդ որում դա ամենադժվար դատն է, որովհետև ասում եմ ուրիշ հետ խոսալիս մի բան կարաս սեն ձևակերպես, մի բան այլ կերպ, մի բան թաքցնես, մի բան ճոխացնես, մի բան մեղմացնես, բայց ինքդ քեզ չես կարապապես, եւ ես այդ դատի արդյունքում ես եկել եմ եւ ասում եմ, այո, ես հավակնում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնին, որովհետև ես գիտեմ, որ ծառայել եմ ազնիվ ժողովրդին, մաքսիմումով եմ ծառայել ժողովրդին, եւ ժողովրդը ինչքան ուզենա, ես այդքան կծառայեմ ժողովրդին։ Եթե ես կանցնեմ, կանոնք սա տարածի բազում շատ է, ինձ ասում ես դա ժամանակը չի, բայց չէ, դրա սրա ժամանակը միշտ էլ կա, շնորհակալ եմ, մի հատ դուք եւ դուք հարց կտակ եւ կավարտեք։ Ուրեմն ինձ 94-ից միջև նա ուզման ներկա, մենք հաղթած պետություն Ադրբեջանի, երբ որ պայմանագիրը դիտեց ընդունվում է, ինչու Ադրբեջանը մենք կապիտուլացիոն պայմանագիր պարտադրեցինք, եւ ինչու այդ ժամանակ Ղարաբաղի կապիտուլացիոն պայմանագրի ընթացքում մենք կարող ենք լուծել Ղարաբաղի հարցը, ինչու մենք այդ պարտադրանքը չարեցինք, ով մեզ հանձնարարեց, դուք երևի ավելի ծանոթ եք այդ հարցին, ավելի տեղյակ, որովհետեւ երեկվա Լևոն Պետրոսյան միշտ չի ասում այդ երևույթին, ինչու 94-ին Հայաստանը չպարտադրեց որպես հաղթող կապիտուլացիոն պայմանագրի կնքեին, եւ մենք արդեն դա անում ենք, արդեն էլի վերապահված ենք, ամբողջ ցավը գալիս է 94-ից մինչեւ հիմա։ Դա հարցերից մեկն է եւ բանավեճերից մեկն է, որը տեղի է ունենում, բայց փաստն է նա, որ արդեն 96 թվին Լիսաբոնի գագաթաժողովը միջազգային հանրությունը արձանագրեց, Հայաստանը ըստ էության մենակ մնաց, որովհետեւ Լիսաբոնի գագաթաժողովում արձանագրվեց, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Գիտեք, 94 թվին կարող էր այլ կերպ լինել, այլ թուղթ ստորագրվեց, քան ստորագրվել է, ես մի քիչ կդժվարանամ ասել, բայց մենք շատ ուշադրությունից վրիպել է, բայց 94 թվի զինադադարի, հրադադարի պայմանագրից հետո ևս մի պայմանագիր է կնքվել, որը եղել է Ղարաբաղի հարցի կարգավորման մասին, որ մենք հրադադարը պահում ենք միջև Ղարաբաղի հարցի բանակցային կարգավորումը, որը ըստ էության չի պահվել եւ չի իրականացվել, եւ այդտեղ իհարկե երևի հարցեր կան, բայց այդ հատվածի հետ կապված ես շատ մանրամասն չեմ կարող ասել, բայց ես ուրիշ բան կարող եմ ասել, օրինակ երբ որ 97 թվականին 97-98 թվականին Ղարաբաղը բանակցային պրոցեսից դուրս թողնվեց, դա կոպտագույն եւ մեծագույն սխալ էր եւ պարտություն էր, որովհետեւ ես իմ կարծիքով անկյունակարային պրոբլեմներից մեկը դա էր, որովհետև եթե օրինակ միջև հիմա Ղարաբաղը լինել բանակցային սեղանի շուրջ, դա բոլորովին ուրիշ իրավիճակ կլիներ, բայց եւ ընդ որում 97-98 թվականին Հայաստանը կարող էր ուղղակի ասել չեմ բանակցում, ուղղակի չեմ բանակցում, որովհետև այդ ժամանակ Ադրբեջանը ոչ ուներ այդ ուժը, ոչ այդ թափը, որ փորձեր ռազմական ճանապարհով լուծի, այդ ժամանակ այդ հարցում Հայաստանը կարող էր իր կամքը առաջ մղել
Եվ դա չի արվել, եւ չի արվել մի պարզ պատճառով։ Գիտեք 97-98 թվականին ինչ process-ներ էին Հայաստանում տեղի ունենում, եւ ոմանք Ղարաբաղին ըստ էության ստացվում է Ղարաբաղին բանակցային սեղանի սեղանից դուրս թողելու գնով եկան իշխանության։ Լեգիտիմացրին իրանց իշխանությունը, որովհետև իրանց իշխանության լեգիտիմ լինելու վերաբերյալ շատ մեծ կասկածներ կար։ Գիտեք, այդ հայտնի տեղեկանքի պատմությունը վերջին 10 տարում Հայաստանում բնակվելու եւ այլն եւ այլն։ Գործարք էր դա պարզ։ Պարզ գործարք էր Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս թողնելու եւ Ռոբերտ Քոչարյանին 10 տարի Հայաստանի Հանրապետությունում բնակվելու վերաբերյալ տեղեկանք տալու մասին։ Որին հաջորդեցին ինչ իրադարձություններ, որին հաջորդեց հետևյալ իրադարձությունը, հաջորդեց 99 թվականի փաթեթը մեղրի տարածքների փոխանակման, որը այսօր հրապարակված է, ամեն ինչը կա։ Նույն պատճառ, եւ ես իմիջայլոց, ես ասել եմ այս մասին, այսօր նկատել եք, գնում են բան են անում 7 ամիս ա մեզ ասում են դավաճան հողատու եւ այլն SNN գնում են ասում մենք բան կանենք մենք գյուղատնտեսության համար բան կապահովենք որակյալ սերմ կապահովենք չես կացա բա ինչ եղավ այդ պատմությունը այդ դավաճանության բանի մասին հասկանում եք 7 ոչ մի բանի մասին չեն խոսել այդ մարդիկ խոսել են նրա մասին որ դավաճան են սրանք Սրանք հողատու են, կապիտուլյանտ են, հենց ընտրությունները նշանակպես գնում են, հավաքում են ժողովրդյան, դե սերմացուն կբերենք, սալյարկեն կբերենք, դե գիտեք էլի բրիզը բանն է կա։ Է մոռացա։ Բացի Ղարաբաղի հարցում, ինչ է, ինչ 99 թվին է, ինչ մեղրի է փոխանակում։ 7 ամիս ասում էին, վայ մեղրին տալիս է, միսունիկը տալիս է, միջանցքը տալիս է։ Է դուք եք այդ փաստաթղթերը ձևակերպել, տվողը դուք եք, մենք երբեք մեղրի միջանց այդպիսի հարցեր չեն քննարկել որևէ մեկի հետ որևէ մեկի հետ եթե այդպիսի թեմա է եղել մենք այսօր ասում են բանը այսօր այո եղել այդպիսի թեմա եղել է նաև նոյեմբերի 9-ի հայտարարության նախագծերից մեկում թեմա է եղել 7 բանի յուղերի վերադարձի վերաբերյալ Ես հստակ եւ դա կարող եմ ապացուցել, որտեղ անհրաժեշտ է։ Կարող եմ ապացուցել։ Ես ասել եմ բացառված է, բացառված է այդպիսի թուղթ ես չեմ ստորագրի, ինչ ուզում անինի, չեմ ստորագրի ես այդպիսի թուղթ։ Եվ դա հանվել է։ Հիմա ես դեզ ուրիշ ասեմ, դիլեմաներ կա։ Հիմա օրինակ, որ այդ թուղթը չստորագրեինք, ի՞նչ տեղի կունենա։ Համսին Ոչ մի ապակայական բան։ Ամուր դարձավ դրեսնային։ Եթե ականայ տա, եւ մեր 30,000 բանակը կհայտնվեր շրջապակման մեջ։ 30,000 երբեր չի ունենա։ Բայց ժողովուրդ, ախր Հիմա ես բանը վարչապետի պաշտոնակատարեմ եւ ոչ աշխատանքային օր։ Լավ, որ բանը հասել է եկել աստեղ, ուրեմն պետք է ասելիքը ասել միջև է։ Իս ինչ որ տեղի է ունեցել դե ֆակտո։ Դե յուրե իրանց բանակցածն է 30 տարվա։ Հասկանում եք, ես իբերչո պետք է մենք հասկանանք թե չէ։ Իրանց բանակցածն է, երես եւ ես ça կարող եմ ապացուցել եւ ես սրա մասին խոսել եմ։ Հրապարակեցա եղբայր։ Հլա, քիվեստը ո՞նց դուս եկավ Ղարաբաղը։ Ես ասում եմ առաջին անգամ Առաջին անգամ եմ ասում, բայց այսօրվա դե յուրե իրողությունները իրանց բանակցածն է, միլիմետրի չժգրտության։ Միլիմետր, հիմա ես կասեմ նաև, թե ինչու եմ այդպես մտածում։ Կհիմնավորեմ, կապացուցեմ։ Կարող աշխարհագրությունը մի քիչ փոխված է, մի քիչ փոխված է, ծռված է։ Այո, կար այն ժամանակ ուրիշ աշխարհագրությունը։ Հիմա, բայց պրոպորցիայի մեջ ոչ մի բան չի փոխվի։ Հիմա այդ էլի այսօր մի քանի անգամ ասել եմ, էլի պետք է ասեմ։ Ես ազգային ժողովի հանդիպումից հայտարարում եմ նոյեմբերին, այդ ամենաէմոցիոնալ վիճակում
հայտարում եմ, ասում եմ, Շուշիի հարցը միշտ ա եղել ժողովրդ բանակցությունների մեջ, եւ նույնիսկ արտաքին գործերի նախարարության մակարդակով հայտարարություն են անում, ասում են, այդպեսի բան չի եղել, ինչ Շուշիի թեմա, Շուշիի հարց չի եղել, Շուշիի հարց չի եղել։ Հիմա այս վերջից նորից հրապարակվեց Մեղրի փոխանակման փաստաթուղթը։ Ինչ է այնտեղ գրած, գրած է, որ Մեղրին հանձնվում է Ադրբեջանին, Լեռնային Ղարաբաղը ստորակել, Շուշիի շրջանը ստորակել, Լաչինի շրջանը հանձնվում են Հայաստանին։ Ես հիմա այդ փաստաթղթի բովանդակությունը չեմ քննարկում։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում ձևակերպմանը։ Լեռնային Ղարաբաղը ստորակել, Շուշիի շրջանը ստորակել, Լաչինի շրջանը, այսինքն Շուշիի շրջանը Լեռնային Ղարաբաղից առանձնացված է եւ դրված է Լաչինի հետ նույն շարքի մեջ, որպես ինչպես Վարդան Օսկանյանը Ռոբերտ Քոչարյանի արտաքին գործերի նախարար 99 կամ 2000 թվականին ասում է դրված է օկուպացված տարածքների շարքը։ Հաջորդ փաստը, ի վերջո քայլ ես բերեցի եւ ստիպեցի, որ Սերժ Սարգսյանը խոստովանի, որ այն ինչ որ ինքը ասում է, որ հանրաքվե ու պետք է լուծվի Ղարաբաղի վերջնական կարգավիճակը, ինքը հարցազրույցներից մեկում վրիպում թույլ, այսինքն վրիպում չէ, ստիպված է, օգտագործեց բնակչություն բառը, ես ասի դեկեք հասկանանք ինչ նշանակում է բնակչությունը, եւ իրանք խոստովանեցին, որ այդ բնակչությունը նշանակում է Ղարաբաղի հայ եւ ադրբեջանցի բնակչություն։ Հիմա 98 թվականի Ղարաբաղից դուրս ա եկել 40,000 ադրբեջանցի։ Այդ 40,000 փաստ իրանց բանակցած փաստաթղթերում հղումա տրված մի փաստաթղթի, հետո այլ փաստաթղթի, հետո այլ փաստ, այդ հղումների հետևից որ գնում ես, տեսնում ես, որ իրավական բազար է ստեղծված, որ ներքին տեղահանված կամ փախստական համարվի ոչ միայն նա, ով դուրս ա եկել այդ պահից այդտեղից, այլև նրա զավակը, նրա հիմա այսօր Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակչությունը քանի հոգի է, ով կասի։ Իսկ ձեզ համար պարտքի, որ այդ կետին հասնելուց Ադրբեջանը գալու էր ասելու է 80,000 է այն բնակչությունը կամ 120,000 է։ Կամ որ այդ բնակչությունը հանրաքվեին մասնակցի, պետքա բնակիչ լինի, որտեղ պետք է բնակվեր, պետքա բնակվեր Շուշիում, որտեղ նախկինում ա բնակվել, պետքա բնակվեր Խոջալուն, պետքա բնակվեր այդ տեղերում, որը կազմում ա տարածքի 25%-ը, հիմա ուղղակի տարածքի աշխարհագրությունն ա փոխվել։ Հիմա այս բաները այդքան էլ լավ չի, որ ասենք խոսում ենք, բայց արդեն ստիպված ենք խոսել։ Խոջալուի փոխարեն Հադրութա եւ այլն, եւ այսպես շարունակ, այս պատերազմի արդյունքները իրենց բանակցած են, մենք կռիվ ենք տվել այդ բանակցածի դեմ, ժողովուրդ կռիվ ենք տվել, հուսահատ կռիվ չեմ, ոնց որ ասում են, ոնց որ ավարայի ճակատամարտում ենք հուսահատ կռիվ տվենք, այսպես էլ ենք հա այսօր եկել են, էլի եմ ասում, Բաթումի եւ Ալեքսանդրապոլի պայմանագիր ստորագրող քաղաքական ուժը, մենք ասում ենք դավաճա, մենք գնացեք այդ պայմանագրերի, եթե այնտեղ ստորագրը ինչա, որ ձեր կուսակցականներն են դավաճա, որ դաշնակցությունից են դավաճան, չեն որ քաղաքացիական պայմանագրից են դավաճան, բա միջև այդ պայմանագիրը քանի է 400 կիլոմետր ա եղել Հայաստանը, եւ ինչքանն են կորցրել, ինչի դավաճան չեն, այդ ոնց ա, իրենք դավաճան չեն, մենք դավաճան ենք, մի հատ ես բան եմ ասում, էլի ժողովուրդ, եկեք բան չանենք, եկեք մեզ ասում են դավաճան, մենք հիպապ, եկեք ոչ, մի վախեցեք այդ բառից, դավաճան, եկեք տենանք ով ա դավաճանը, շատ լավ, հողատու, եկեք տենանք ով ա հողատու, կապիտուլյանտ եկեք տենանք ով ա կապիտուլյանտը։ Համեց բայց այս ուստերի ծուշանի բայց այս ուստերի ծուշանի բայց այս ուստերի ծուշանի բայց այս ուստերի կա այդ բանը հաստատքները իմիջալով շատ կարևոր նրբություն կա, ոչ թե Հայաստանն ա մերժել, այլ Ադրբեջանը,
Ադրբեջանն է մերժել։ Եվ երեք Լևոն Պետրոսյանը այս պարագայում շատ ճիշտ բան մեկնաբանություն արեց։ Ասաց, որովհետև իրանք չեն էլ ուզեցել լուծեն հարցը, իրանք ժամանակը տեսել են։ Իրանք տեսել են Հայաստանում ինչ է կատարվում։ 99 թվին, 2000 թվին, 2005 թվին, 2010 թվին, 2013 թվին, տեսել են ինչ է կատարվում։ Ասել են նա դինամիկան, մենք տեսնում ենք դեպի ուրագնի, ինչ ենք շտապում։ Եվ այն ժամանակա, պատերազմը ծակել է այն ժամանակ, ժողով։ Եվ ունենք տեսել են, որ Հայաստանում տրամաբանություն է փոխվում։ Ոնց մի րոպե կարող է զարգանա այս երկիրը։ Ոնց էս 2019 թիվ ա եղել այս երկրում։ Կարող է զարգանա, ոնց կարող է պետականությունը ուժեղանա։ Իհարկե։ Այո, այդ որ Սերգ Սարգսյանի և Ռոբերտ Քոչյանի ժամանակ արդեն վերջին շրջանում պատերազմ չի սկսել։ Ինչ է 2020 թվին սկսել, որտեղ ասելա ոնց, մի րոպե ժամանակ եք տեսելա, որ կարա 10 տարի էլ սպասի, դրանից մենակ կշայի։ Հիմա հասկացելա, որ 5 տարի սպասի, կարողա ուշը լինի արդեն։ Դա վեց բաները ակնհայտ չի։ Եթե չենք հավատում, ասում եմ, եկեք գնանք տեսնենք 2018-ից 20 թիվը ինչ է արվել զինված ուժերի համար, նախկինում ինչ է արվել զինված ուժերի համար։ Բոլորն էլ եղել են, բոլորն էլ եղել են։ Եղել է վերջին հարցը, խնդրում եմ։ Ես 11 տարի ամերիկայում ապրեցի, ստացա, որ ինքը ամենակարևորն է պետությունը երկար ապրելու համար, հարստանալու համար։ Դուք 3 տարվանկացում շատ բարի կտուվեցիք, երևի ձեր ընկերությունն էր բարի, ձեր ընկերներն էին բարի, պետք է շատ խիստ այդ հարցը դրվեր, ամեն հարց, որպեսզի մեր երկիրը դարձավ, որ կերակար։ Դա ուղղակի չգիտեմ, կընդունեք, թե չէ։ Կընդունեմ եմ, բայց եթե կարելի արձագանք եմ, էլի, խնդրում եմ։ Տեսեք, այն ընկերները, որ ինձ հետ աշխատում են, իրանք կվկայեն, որ այն իմաստով, որ ասում եք բարի, ես ամենևին բարի չեմ, բացարձակ բարի չեմ, ես կարամ շատ դաժան լինեմ, կարամ շատ խիստ պատժեմ, եվ այլն, բայց այստեղ ուրիշ խնդիր կա, ես քաղբանտարկյալ եմ եղել Հայաստանի Հանրապետությունում, հասկանում եք, ես քաղբանտարկյալ եմ եղել Հայաստանի Հանրապետությունում, եւ ես չեմ կարող իմ կենսագրությունը անարգել հրովարտակներով մարդկանց բանտ ուղարկելու եւ մարդկանց բանտից ազատելու միջոցով, հասկանում եք, ես իմ անցած քաղաքական ճանապարհը կանարգեմ, եթե ես այդպես վարվեմ։ Ես ուզում եմ, որ ինստիտուտ կայանա, եթե մեղավոր է մարդը, պատժվի, եթե անմեղը, անկախ նրանից ես իրան սիրում եմ, թե ատում, մնա ազատության մեջ։ Սա շատ կարևոր բան է, որովհետև այդ պետության, դուք ասում եք օրենքը, Ամերիկայում օրենքը ոչ թե նախագահի քմահաճույքով է գործում, այլ դատավորի քմահաճույքով է գործում, այդ քմահաճույք չի։ Եվ այնտեղ չկա բան, մեկը ասի, այս դատավորը քաշարկ վերցրեց, հարց որոշեց, դատարանը որոշեց։ Ընդվում այնտեղ էլ են անարդար դատավճիռներ լինում, ժողովուրդ։ Ասենք հայտնի փաստեր կան, որ մարդկանց մահվան են դատապարտել, իկատարենացել դատավճիռը, հետո այս ԴՆԹ բան անալիզները հայտնեն եք, ասել այդ մարդ ամեղա։ Ես գերիների հարցի։ Այս նոր գերիներ էլ կան։ Այո։ Արևանքված, որ ասում են գերիներ։ Ես եկեք այդ հարցի վրա վերա շատ մանրամասն չասեմ, ասեմ միայն մի բան։ Ակնհայտ է, որ գերիների վերադարձը ժամանակի հարց է։ Գերիների վերադարձը ուղղակի Ադրբեջանը այդ ինչ են ասում, որ պայմանավորվածություն ունեք ընդհանրապես։ Ջոջան, ես ոնց Եթե պայմանավորվածություն, ընդհակառակը պետք է այդ պայմանավորվածությունը ունենալ ընտրություններից առաջ։
Ես չգիտեմ կարող է ուրիշները պայմանավորվածություն ունեն, որ լսի հանկարծ միջև ընտրությունը, բայց եթե պայմանավորվածությունը թակառակ ընտրություններից առաջ, օր առաջ, որ գան ասեմ, ժողովուրդ տեսակ այդ հարցը լուծեցի եւ այլն, եւ այլն, եւ այլն. Ես դրա համար եմ ասում, միշտ պետք է մեղալ այդ ձևակերպումները կան, որ ասում են, սենց են ասում, այդ ձևակերպումների մեջ իրանց պատասխանները կան, եթե մի քիչ ուշադիր կարդամ, լսենք ինչ են ասում. Արդեն, եթե պայմանավորվածությունը թակառակ ընտրություններից առաջ պետք է դա տեղի ունենա, ոչ թե պահել։ Հա՞։ Ես պատասխան եք արել։ Հա՞։ Ես պատասխան եմ արել։ Իգնատ Մամյանի բանաստեղծությամբ պատասխանել եմ եւ կարծում եմ դա ճիշտ պատասխան է։ Շնորհակալ եմ։ Thank you.
Sen de tutup. Hadi. Hadi.